Mondial de Mer Iisus Hristos. Amen. Hai mer, ore dinăsesc, sugereția anto, egesea cae tuto, el țincanto, vorbese din sevetri, îți dați mer anabazor, urmez ai sor, e tău mez în spatis mer, vorbesc e vecto, umpmeroți partea banaț, e mina mirăți mezi morțuțiun, ai mergeați mezi șare, zicoiar cae tuto, Imasutyun, Hor Iisus, durinți imasutyun,
Կշարունակեմ Արաքյալին, որ ընթացերում կրած առաջին նամակի խորհրդածություն։ Այսօրվան հատվածի մեջ, սիրելիներ, Արաքյալը հետևյալը լսել։ Լսեցի ձեր մեջ դերի ունեցած անպարոյության մը մասին, և այնպիսի անպարոյությումը, որ նույնիսկ հեթանոստեղում մոտ կադապարտված է։ Լսեցի արդարև, թե մարդուն մեկը իր հոր գնոչ հետ կգենակցի, և թեր թուք կհպարտանակ, պետ չեր ընդագարակը սկալիկ, սկայիկ և ձեր մեջ են դուրս թնեիք այդ անպարոյությունը գործողը, ես թեպետ եմ մարմինով հերու, բայց հոգիով ձեզի հետ եմ, և արդեն իբրև ձեր մեջ ներգա, վճիրս տվի, ուզեմ, որ երբ մեր դիրոջ Իսուս Քրիստոսի անունով իրարուքով կակ, և ես արհոգիով ձեզի հետ լան, մեր դեր Իսուս Քրիստոսի տված իշխանության այդ անպարոյությունը գործողը իր մարմինով սատանային կամքին ցկեցեք կամ հանցնեցեք, որպեսզի մարմինը գործվի և այսպիսով թերևս հոգին բրգվի մեր տիրոջ Իսուս Քրիստոսի տադաստանին օրը։ Ճիշտ չէ, որ բարձենակ, չեք գիտեր արածը, որ գսե քիչ մտդ խմորը, ամբողջ զանգված են խմորը։ Չարության հին խմորը դուրս դեցեք ձեզ մեջ, որպեսզի ամբողջության նոր և անխմոր զանգված լակ, ինչպես որ եք արդեն, քանի որ Քրիստոս մեր զադիգին կարմուկը մորթվեցավ։ Ուստի զադիգը դոնենք ոչ թե հին խմորով, այսինքն ոչ թե չարության և անզգամության խմորը պահելով մեր մեջ, այլ առանց թթխմորի, այսինքն անգերծության և ճշմարտության։ Գարցեք, սիրելիներ, պատահական չէ, որ այս համարները կգարթանք զադիկ չհասած, և իրականության մեջ զադիկեն առաջ մեր վերջին պայմանստադին է, որովհետև կար շաբաթ արդեն ինչ է էսին։ Հավաք շաբաթ։ Հետաքրքրական է, սիրելիներ, մենք նախապես ինչ խոսեցար, ասինք, որ Պողոս Արաքյալ գտադաբարդե Կորնթոսի եկեղեցին, ինչու համար, որովհետև իրենց մեջ բաժանումներ կտեսներ։ Համացայնեք, ինչ է կանոն։ Բաժանումներ կտեսներ, և երկու դիպի մարդոց մասին կխոսեր մեզի, անոնք, որոնք աշխարհին կպատկանեին, և անոնք, որոնք երկնքի իմաստությամբ կշարժեին։ Այդ նյութեն կմեկնի խորհրդական նյութիմը։ Գլսեմ, որ ձեր մեջ անպարոյություն ընող մը գա, որ իր հոր երկրորդ գնոջ հետ կգենացի։ Եվ ուրեմն իր նամակը կուղե համայնքին։ Ուշակություն և օրենեք, սիրելիներ, ինքը անցին վրա շատ չի գետրոնանար Արաքյալը, բայց համայնքին կուղ էի խոսքը, համայնքը ընելիք ունի այդտեղ։ Եվ ուրեմն, եվ որ գսե համայնքին կուղ էի խոսքը սելով, և դուք թեր գհբարդանակ, բեք չեր ընտագարագը սկայիք և ձեր մեջ են դուրս թնեիք այդ անպարոյությունը։ Չէ, որ ասած էինք մենք նախորդ պայմանստադիներում, որ Կորնթոսի եկեղեցու անդամները կհբարտանային, որ իրենք իմաստուն քրիստոնյաներ են։ Գսե դուք, որ կհբարտանաք, բայց այսպիսի երևույթներ կան ձեր եկեղեցու մեջ, տակավին կշարունակեք հբարտանալ։ Միթե գսե պետք չէր, որ դուք սկայիք այս մեղքին համար,
Teguz bolor antamnerə amparoytun che vor gnehin, pais ait mek hokiin hamar yegeretsvo hamaykin mech bolorə petke skayin. Inchu? Vorovedev bolorə mek ndanik eyin. Yev yete tser harazats zavagə skhal pam ne Tuk vorbes mayr hayr yeghpayr kuyr tugal gastvik ait skhalen yev gnehanak Նույնպես ալ հետևաբար որպես համայնք եւ եկեղեցի, եթե մեզ մեկը սխալ մղնե, մանավանդ այսպիսի սխալ մղ, մենք բոլորս ոչ թե ուրախ պետք է ասկանք, որ փառք Տիրոջ, ես այդ սխալը չեմ մտել, Փարիսեցի մեզ, գիշեք, այդ Իսուսի խոսքի մեջ, որ պատմված կգպերե մեր դիմաց, Տաճարի մեջ աղոթող Փարիսեցին եւ Մաքսավորը Փարիսեցին փառք կուտա, որ իք մեղավոր չէ հյուսին մեզ։ Այդպես մեկ չէ լան կսի առակյալը։ Ոչ թե ուրախանանք մեր եղբոր եւ մեր քրոջ, մեր ընտանիքի անդամին, այսինքն համայնքի ընտանիքի անդամին սխալին համար, ոչ, պետք է մենք ասսկանք, պատարաբինք, նեղանանք, նախ Շատ հետաքրքրական է սիրելիներ, հին գտագարանի մեջ, օրինակի համար, ես մեկ հոդված կարդամ, նայեցեք ինչ գրված է Հեվդացմոց գրքին մեջ. Այս բաներեն ոչ մեկով անմաքուր եղեք, որովհետև բոլոր ասոցմով անմաքուր եղան այն ազգերը, որ ձեր առջևեմ պիտի վտարեմ, Աստված կխոսի. Այդ երկիրը անմաքուր եղած է, անոր անօրենությունը պիտի հանուցանեմ իրեն, ու երկիրը իր բնակիչները պիտի փսխե։ Ուստի, դուք իմ կանոններս եւ իմ դատապարտումներս պահեցեք։ Այս քարշություններեն ոչ մեկը կործեցեք, ոչ փնիկը, ոչ այլ ձեր մեջ բան տխտացած գաղտականը, որովհետեւ այդ երկրին մարդիկը ծեսմի առաջ այս բոլոր քարշությունները կործեցին, ու երկիրը անմաքուր եղավ, որպեսի երկիրը ցեզար չփսխե, երբ զայն անմաքուրն եք, ինչպես ցեզմի առաջ եղած ասկերը փսխեց։ Հոգևոր առումով սիրելիներ, Բողոս Արաքյան համոզված էր, եւ մանավանդ որ ինք հավատացյալ հրեաման էր Բողոս Արաքյան, գարտացած էր այս բոլորը, եւ գիներ, որ այն ընկերությունը, այն ասքը, այն համայնքը, որ իր մեջ կընդունի ամբարոյություն եւ պտածություն եւ տեսակ-տեսակ մեղքեր, ինչ կգործած է պարը այստեղ ասվաղշունչը, պսխել, երկիրը այդպիսի մարդիկ դուրս կպսխել, թե ամիջական ասուզո որպես պատժամիջոց, Եվ թե որպես բնականորեն ընկերությունը, որ խեղտված է ամբարոյության մեջ, անդարբերության մեջ, խտազության մեջ, այդ ընկերությունը գտատրի խոյություն ունենալ է ժամանակում հետո, որովհետև ամուր սյուների վրա չէ, որ կհիմնվի։ Հետևաբար այստեղ անոր համար Պողոս Արաքյան իր խոսքը չուղ էր ամբարո անհադի, համայնքին գսկուշացնե, որ չընդունիք նման մարդիկ, որոնք հակառակ որ գսկուշացուցած են իրենք, ամբարոյութեն են, այս գշատնագեն իրենց մեղանչական իրավիճակը։ Գսկուշ պետք է լանք սիրելիներ, որ խոսք այստեղ իր ուղիեն դուրս չգա, սխալ չհասկացվի։ Բողոս Արաքյանը չսեր, որ Եկեղեցին դուրս պետք է հանել մեղավորները, պարզապես որովհետև մեղավոր են, ոչ, որովհետև բոլորս ալ մեղավորներ ենք։ Մեր մեջ անոնք, որոնք կհամարձակին ասել, որ ես մեղք չունիմ եւ սուրբ եմ, այդ մարդիկ իրականության մեջ պետք է դուրս ելեն։ Բողոս Արաքյան, սակայն, գսե, ինչպես որ ասվածաշունչի մեջ միշտ եղել, գսե, անոնք, որոնք գիտնալով հանդերձ ասվածաշունչին ուսուցումները, Քրիստոսի ուսուցումները, Արաքյալին ուսուցումները,
Գշարունակեն դագավին իրենց մեղանչական կյանքի մեջ քիդակ ծորեն, ատոմ դեղ պետ չէ ունենան եկեղեցու մեջ։ Ընդհանրապես այսօրվան ընկերության մոտ քիչ մը խորտ կրնա թվին եկեղեցի են մարդ վտարելու։ Գիտենք, որ ասի Աստուծոն է, Աստված սեր է։ Բայց մենք քանի անգամ փորձեցինք ասել, որ Աստված սեր է, բայց Աստված նաև ինչ է? Սուրբ է։ Եվ հետևաբար մենք որպես իր մարմին և իր դան անդամները չենք կրնա անսուրբ կյանքի մեջ գիտակցորեն շարունակել մեր կյանքը և թավանին, որ մենք Աստուծոյ հետևինք և Աստված մեր մեջ է, չի կրնարանա։ Գորոնթոսի մեջ քրիստոնյաները կհպարտանային ասելով, որ մենք հասած ենք հոգևոր այն մագարթակին, հավատքի այն մագարթակին, որ այլևս հին գտագարանի կամ հին ուխտի կամ աշխարհի օրենքները այլևս մեզ հետ կապ չունի։ Մենք ազատ ենք Քրիստոսով։ Շատ հետաքրքրական օրեն այսօր Արդու խոսեց ազատության մասին, որոնք ներկա էին։ Ազատության մասին խոսեցա։ Այս կորընթացիները կգարձեն, որ իրենք Քրիստոսով այլևս սերբազադած են աշխարհի իշխանութերեն, աշխարհի օրենքներեն։ Եվ հետևաբար գարգ մեկնիչներ գսեն նույնիսկ կորընթացիները մեղ կգործեին, թավանելով հանդերս է իրենք Քրիստոսի կպատկանին։ Այսինքն, եվ ոսալ տեքստի մեջ պիտի գարթանք, կսեն Քրիստոսի անունով մեղ կգործեն։ Թեև հայերեն այս թարգմանությունը ճիշտ չէ, կգործընծնեի իմաստը, բայց հետևյալն է, ուզեմ, որ երբ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունով իրարուքով գաք, և ես առօքյով ձեզի հետը լամ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի տված իշխանության այդ ամբարոյություն գործողը իր մարմինով սատանային կամքին ծկեցեք դսե։ Բայց բնակիրը հունարեն կգարթացվի այսպես։ Երբ Քրիստոսի անունով իրարուքով գաք, և ես առօքյով ձեզի հետը լամ, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունով այդ ամբարոյությունը գործողը ձեր մեջ են դուրս հանեցեք։ Այսինքն, դուրս հանեք այն անհատը, որ ինքսին քրիստոնյա գարձելով հանդերձ կմխրճվի մեղանչական կյանքի մեջ։ Եվ ավելի քեշ, համոզված կտա, որ իր ըրածը սխալ չէ։ Գրնանք որ բացատրել, ներկա ընկերության մեջ, թբրոցներու մեջ, հերադեսիլներու միջոցով, այնպիսի թաստիարակություն կստանանք մենք, որ կամաց-կամաց մեղքերը իրենց ուսկնութեն են, ուժականութեն են կբարբվին։ Կսկսին ասել, որ ամեն մարդ կն է։ Մեր մշակույթը, այս բաները գարդոնե կսենք, չէ, ամերիկյան մշակույթ։ Ամեն մարդ կն է, բնական է, մարդ ենք, պետք է ընենք, շատեր նույս կամարցակից է պետք է ընենք։ Բայց այս մեղքերը, որ մենք այսօր մեր ընկերության մեջ շատեր մեղք չեն նկատել և իրավունք կգնկատեն, նոր բամը չէ իրականության մեջ, քոյություն ունեցած է ժամանակին։ Եվ անոր համար առաքյալը կզգուշացել է, որ նման թափանցումներ պետք չէ տեղի ունենան եկեղեցու համայնքի մեջ։ Եվ ադոր համար թթխմորի օրինակը կբերե։ Ճիշտ չէ, որ բարձենակ գսե, չեք գիտեր արածը, որ գսե, քիչ մը թթխմորը ամբողջ զանգվածը կխմորե։ Կամաց-կամաց, երբ որ կսկսենք մենք թյուրինի առնել մեղքերը, ինչ պիտի լա, բստիկ բամն է։ Կամաց-կամաց այդ բստիկ բաները մեր մեջ կտապանցեն և կսկսի մեծ բաներու վերացվին, և հանկարծ կդառնանք, որ իրականության մեջ մեր իշխանութենեն զիջած ենք, եղած ենք ուրիշ մարդ, եղած ենք ուրիշ համայնք, կպատկանենք Քրիստոսի մա կպատկանենք աշխարհի։ Հետևաբար առաքյալը կզգուշացնե, որ նման մարդիկ պետք չէ դեր ունենան մեր համայնքի մեջ, որովհետև նման մարդիկ վտանգավոր կլան։
Եվ ինքը չղայնանա եւ գներվի համայնքին համար։ Գսե որ դուք որ պետք է այս մարդը ձեզ մեջ ուս բանեիք, որովհետեւ խոսեցաք իր հետը, ես քարոզեցի ճշմարտությունը, ինքի դե ամեն բան եւ դակավին կշարունակեն, դուք փոխանակ այդ մարդը դուրս տնեիք եկեղեցին եւ համայնքին, կշարունակեք ձեր մեջ պահել, սա նշան է, որ դուք ան համաձայն եք իր լրացին։ Արաքյալը գներվի, որ իր համայնքը թույլ կտնված է նման մեծ մեղքի համար, որ գսե նույնիսկ հեթանոսներ ադի զզվելի կնկատեն։ Գսե եթե հեթանոսներ ադի զզվելի կնկատեն, դուք ադի ընդունելի երբ որ նկատեք, արդեն որքան մեծ մեղք է իրականության մեջ։ Ոչ թե հեթանոսին մեսեք, այլ հեթանոսենալ վատ։ Ամուր համար սիրելիներ, երբ որ ներկա դարուս հարաճ թիմական քարոզիչներ կամ անհատներ չեն ուզել խոսի քիչմը ըսկուշության հրավիրով և թերևս շատ անգամ վիրավորող բաներու մասին, գարձելով, որ պետք է միշտ վարդակյուն բաներու մասին խոսի, այդ մարդիկ իրականության մեջ մեծ մեղք մգգործեն եկեղեցվող համայնքի նկատմամբ։ Եթե առաքյալը չամջցավ եւ ընդհակարակը այստեղ գսե, ես ձեր մեջ ներկա եւ արդեն իբրև որ ես ձեր մեջ ներկա, իմ վճիրս դվի, անցյալ գադարյալով գսե, ես վճիրս դվի եւ պետք է դուրս հանեք այս մարդուն, առաքյալը չամջնար, չի վախնար, չսեր, որ եթե այս ամպարոյին դուրս հանենք, իր ասկականներ իր հետը հետո եկեղեցի են դուրս գելեն եւ մենք մարդու գործընցնենք։ Երբ որ եկեղեցին կդիտենք աշխարհի աչքերով, կոնսյումերիստի աչքերով, բիզնեսի աչքերով, մարդ գործընցնենք ներ, կգարձենք, որ ադիկա վատ բան է անպայման ունեն, առաքյալը գսե, դուք մարդուն դուրս պետք է հանեիք, որովհետև դուք ձեր դան նկատմամբ նախանցախնդիր չեք, կփականա իրենց վրա։ Այստեղ առաքյալը շատ գեղեցիկ կերպով գսե, որ ուստի զադիկը դոնենք ոչ թե հին խմորով, այսինքն ոչ թե չարության և անսկամության խմորը պահելով մեր մեջ, այլ առանց թթխմորի, այսինքն անգեղծության և ճշմարտախոսության։ Այս ամբողջ պատմությունը Բողոս Արաքյանը պատկերումը մեջ կտրե։ Ինչ է պատկերը? Զադիկի պատկերը, Բասեկի պատկերը, հրեից մոտ, ուրեմն, ինչ կլար Բասեկի ժամանակ, մինչև այսօր էլ կդոնեն, ուրգե եկած է Բասեկը, Եգիպտոսեն ելքի խորհուրդն է, որ կդոնեն հրեաներ։ Այսինքն, այն ժամանակ, որ հրեաները, ուրեմն, քարնուկը կմորթեն և քարնուկի արյունով կսեին գդակարի մեջ կգարթանք, որ թուրին առջև նշան կնես արյունով, որպեսի Աստծո հրեշտակը այդ տունը չզառնե։ Եվ անգե հետո ելից պատմությունը կգարթանք, որ Աստված կպատրաստե և դուրս կբերե Եգիպտոսեն, քերութենեն իր ժողովուրդը դեպի խոստացյալ երկիր։ Եվ այդ մինչև այսօր 3000 տարի վեր հրեաները կպահեն այս տոնը, և ինչ կրեն այդ տոնին, թթխմորը դուրս կտնեն իրենց նունեն։ Ինչ որ թթխմորով շինված է, դուրս կտնեն նուներ իրենց նունեն, որտեղ թթխմորը սիմբոլիկլի, որպես սիմբոլ կպատկերացնեն չարությունը, մեղքը։ Եվ մինչև այսօրը բարեպաշտ հրեաներ դուրս կտնեն և իրենց հացերը, իրենց ուտելիքները կպատրաստեն առանց թթխմորի։
Մենք ալի միջ այլոց մեր հաղորդությունը ինչպես կնենք առանց խմում։ Պատկեր այս երկուքը մենք ալ պատկերավոր ձևով սիմվոլիկլի ասել ուզենք, որ Քրիստոսի մարմնի մեջ մեղք փոյություն չունի։ Հետևաբար Պողոս Արաքյալ Կորինթացիներուն գսե, ինչպես նաև մեզ մեր յուրականչյուրին այսօր, որ թուք մենք մաս կգազմենք Աստվածաշունչի ժողովրդի պատմության։ Աստված պատմության մեկ ժամանակահատվածին դուրս բերավ ժողովուրդը Եգիպտոսի քերութենեն և այդ ճանապարհին վրա դրավ դեպի հոստացյալ երկիր։ Բայց Պողոս Արաքյալ նաև Հիսուսի պատկերը նոր Զադիկի խորհուրդը կմտցնե մեջը, ինչպես ոչ թե ոչխարի արյուն միտի թրվեր այլևս թրներուն վրա, այլ Քրիստոսի արյունով մեր համայնքին թրները պետք է նշան ունենային վրան Քրիստոսի արյունը, այսինքն ցույց ի մարդկանց աշխարհին, որ մենք տարբեր ենք, մենք կպատկանինք որու Քրիստոսին։ Անուղակի ձևով, այսինքն Արաքյալը գսե, որ դուք, որ ձեր սրդին վրա Քրիստոսի արյունին նշան ունեցաք, ինչպես կգրնաք ուրեմն ձեր մեջ պահել այնպիսի անձնավորություններ, այնպիսի երևույթներ, որ իրականության մեջ հագարակ է հիմնովին Քրիստոսի ընտանիքին։ Գրնամ որ բացատրել, այսինքն դագավի անձին անհատի մասին չի խոսիլը, ինք բլեյմ գնեգոր, կխոսի որ իր խոսքը ուղեգոր համայնքին, որովհետև այստեղ դերմը գսե տեքստին մեջ, որ ինչպես նախապես ձեզի ըսած էի, նամակ մքրած է Պողոս Արաքյալ այս առումով, այս ամբարոյության առումով, բայց որ մենք մեզի չի հասած այսօր, այդ նամակը գարտանով հանդերց, այդ ուսուցումը գիտնալով հանդերց, այդ անհատը դագավին իր ճամբան չէ շտկած, և անոր համար է, որ այլևս անոր մասին չանտրատարար, համայնքին վրա կգետրունանա, և գսե դուրս հանեցեք իրեն, և սատանային հանցնեցեք, վաո, ինչ զորավոր խոսք է, գիտեք, որովհետև այդ անհատը գիտակ ծապար, ինք ենթարգվեցավ, և հետևորդը դարձավ որում չարին։ Եվ հետևա բարձակեցեք գսե, իր գամքին թողեցեք, մի պարտադրեք իրեն, որ Քրիստոսի ուսուցումներով ապրի, բայց հանեցեք ձեր մեջը, որովհետև ասի Աստուծո համայնքն է, և այս Աստուծո համայնքը կոչված է իրեն մեզ սրբության ցկտելու։ Ուքանք նորեն ազատության պահին, ազատ ենք, ինչ կուզենք կռնանք կնեն, բայց ամեն բան օգտակար չէ մեզի, և ամեն բան հետևանք ունի, եթե մենք գորոշենք որոշ ուղղությամբ երթալ, Քրիստոսի հագարակ ուղղությամբ երթալ, կնշանակի, որ մենք չենք կնար մաս և անդամ դառնալ Աստուծո համայնքին, և պետք է դուրս ելնեն այդ մարդիկ լսել, որպեսզի ամբողջ համայնքը հանգած չթադաբարդվի այդ մեղքին, և թթխմորի օրինակեն բերելով, հանկարծ չվարակվին ուրիշները, հավատքով թեթև գանդգար եղողները, հանկարծ չգարձեն, որ այդպիսի մեղքեր և այդպիսի երևույթներ բնական են, ուրեմն մենք ալնենք։ Նայեցեք, անոնք, որոնք իրենց մտքի մեջ դերևս գսեմ, որ է ասի Արաքյալը ասավ, այս Հիսուս սիրո մասին խոսեցավ, չէ՞, Հիսուսի խոսքերու մեջ Մատթեոս ավետարանը հետևյալը կգտան։ Ուրեմն կխոսի, եթե եղբայրդ քեզի թեմ մեղան չէ, գսե Հիսուս, զայն հանդիմանե, երբ որ երկուքդ առանցինեք, մի բախարագեք բոլորին առջև,
Եթե մտիկը նե քեզի, եղբայրը չհաց կլաս։ Իսկ եթե մտիկ չնե, քեզի հետ մեկ կամ երկու հոգի եւս ար, որպեսզի երկու կամ երեք վկաներու բեռնով հաստատվի ամեն անպաստանություն։ Իսկ եթե անոնցան մտիկ չնե, բոլոր հավատացյալներուն ներգայության ըսե, եւ եթե անոնցան մտիկ չնե, զինք նկատե հեթանոսմը եւ կամ մաքսավորմը։ Իսուս ինքը արդեն իսկ ակնառությունը գնե այս հարցով։ Քրիստոնյալը, այո, անշուշտ կնշանակե սիրել, հոգալ, քուրքուրալ, համբերատարը լալ, ուրիշը տնել մեր անձեն առաջ, բայց եւ այնպես երբ ու կա գարկը համայնքին, ոչ թե անձիս, ու կա համայնքին, այդ անհատը եւ որ գիտակցորեն եւ հարադեմորեն կշարունակե իր չար ընթացքը, այդ անձը պետք է դուրս ելնե։ Այստեղ կսե, ուրեմն, Զադիկը դոնենք ոչ թե հին խմորով, այսինքն ոչ թե չարության եւ անսկամության խմորը բայելով մեր մեջ, այլ առանց թթ խմորի, այսինքն անգերձության եւ ճշմարտախոսության։ Իրականության մեջ բառը ճշմարտությամբ է, ոչ թե ճշմարտախոսությամբ։ Այսինքն անգերձ ըլլալ, բայց անգերձ ըլլալու կողքին նաեւ ճշմարտորեն պետք է անգերձ ըլլալ, այսինքն ճշմարտությամբ պետք է անգերձ ըլլալ, որտեվ չարերն են գնան անգերծը տալ իրենց արարքներում մեջ։ Բայց այստեղ ճշմարտության հետ կգաբե, այսինքն Քրիստոսի հետ, առաքելական ավանդության հետ, ուսուցումներուն հետ կգաբե։ Ճշմարիտը գիծիր եւ այդ ճշմարտությունը գաբե քու արարքներուն։ Ուրեմն նամակիս մեն չեզի գրած էի գսե, այսի այդ նամակն է, որ մեզի չէ հասած այսօր։ Որ ամբարու մարդուց հետ չհարաբերինք, բայց հստակ է, որ խոսքս հեթանոս աշխարհին ամբարու մարդուց կամ ակահներուն կամ ապշտագողներուն կամ գրաբաշտերուն մասին չէր։ Այլապես ստիպված պիտի ըլլայիք այս աշխարհին հեռանալու։ Միշտ էր այդ դողերովս սել ուզեի, որ չհարաբերիք անոնց հետ, որոնք թեպետև քրիստոնյա եղբայրը կոչվին, բայց կամ օրհնություն գնեն, կամ գրաբաշտեն, կամ ակահեն, կամ պամպասողեն, կամ քինեմոլեն և կամ ապշտագով, այնպիսիներուն հետ նույնիսկ սեղան նստի։ Այդ մյուս նամակի մեջ, նախորդ նամակի մեջ, որ մեզ չէ ասած, գսե, որ առաքյալը գրած է, որ ամբարոներուն հետ հարաբերություն մի ունենակ։ Բայց ուրեմն եկեղեցին որ կգարտա այդ նամակը, գսե, ինչպես այսինքն հարաբերություն չունենանք։ Գաբրին քաղաքինը մեջ, որ լեցուն են ամբարոներով և մեղկեր գործողներով։ Եվ անոր համար առաքյալը կհստակացնի ասելով, որ խոսքս օդարներուն համար չէ, խոսքս համայնքի մասին է։ Թուրսը գտնվողը Աստված ինք պիտի տադե, բայց ներս գտնվողը մենք որպես համայնք իրավունք ունինք մեր մեջ են թուրս բերելու այն անհատը, այսինքն տադելու այն անհատը, որ համառորեն գործե իր չար ընթացքը բայել եկեղեցու մեջ։ Անոնց հետ սեղան մի նստիկ կսե, երևակեցեք ուր հասած է այլևս։ Սեղանագից նույնիսկ մի թարնակ այնպիսի գիտակցությամբ և համառորեն մեղք գործող մարդոց հետ, որովհետև մեր երկուքին ինքնությունը տարբեր հիմքեր ունի։ Մենք կպատկանինք Աստուծո արքայության, թեգուս մեղավոր եմ ես այստեղ, բայց կփորձեմ անընդհատ կատարելության ցգտիլ, սրբության ցգտիլ իմ տիրոջս պատկերով, ինքը իր ազատությունը կօգտագործե իր ուզածը ելնելով, մեղքի մեջ ավելի մխրճվելով։
երկու տարբեր իրականություններում պատկանի կեդեվաբար։ Մինչև այստեղ ամեն մարդ գրցավ հասկնալի մսածս, գրտունիկ մսածներս, ուրախ եմ, իմ մսածներս չեն ավելի, ժտասպարասում չի մսածները։ Անոր ամար սիրերիներ, այս ուշադրություն ունենք, որ միայն անփարոյության մասին չի խոսիր առաքյալը ուստեղ։ Քրիստոնյա եղբայր, բայց նաև անոնք, որոնք քրիստոնյա եղբայր են գսեն, բայց բորնողություն գնեն, ուրիշ բաներ արդա, բայց գրաբաշտեն, գուրկ կբաշտեն, հիմա անշուշտ մարդիկ չկա, որ արցան գտնեն դիմացին և կբաշտեն, ոչ, բայց ինչ տեսակ տեսակ գուրքեր նշինենք մենք մեզի համար, Ադիլլա Թրամ, Ադիլլա Ուժ, Ադիլլա Աթոր, Ադիլլա Փառք, Բադիվ, Հարքանք, այս բոլորը գուրքեր են, և եթե մենք առաջնահերթությունը չենք դար ճշմարիտ Աստուծով և մեր կյանքը կհիմնենք այդ գուրքերուն առջև, նորեն մենք մեղավորենք և իրավունք չունենք եկեղեցու անդամը լալ։ Եթե գիտակ ծորեն, գիտեմ ճշմարտությունը և կշարունակեմ իմ դերս և Աստվածս ընդունիլ, ոչ թե Եհովա դերը, այլ այդ գուրքը, կնշանակի, որ ես չեմ պատկանիր եկեղեցու, և իմ դերս և իրեցին չէ։ Մյուս բարին չէ, ակահ, անոնք, որոնք կսեն քրիստոնյա են, բայց ակահ են, կնշանակի, որ սքիզոֆրենիկ բան ունին, բայպոլար են թերևս, իրենց դեղը չէ ոստեղ։ Այսինքն, ակա ինչ կնշանակի, ավելին ունենալ, ավելին ունենալ, և չհակենալ, չգշտանալ, հաջորդ բարի ինչ է, պամպասով, այսինքն, ինչ է պամպասովը, ուրիշին մասին, չարության խոսին, զրբարդել, մեր մեղկերուն չնայիր, և ուրիշին մեղկերը այնքան մեծ ծնել, որ ուղղակի չարախոսենք այդ անձի մասին։ Պամպասողին հետո գտնեք Կինեմոն, այն անձը, որ մոլի է, ո՞վ է մեկ բանը, մոլին կթառնա նյութին, հետևաբար քերին դարձած կլա այդ նյութին, և հետևաբար քերին չի գրնար ազատ ժողովրդի անդամը լար, Քրիստոսի ժողովրդին անդամը լար, և վերջավորդյան գտնի հափշտակող, այսինքն վայրակ, վայրենի, գրվազան, իրեն չեղածը հափշտակել, հաշվին չեղածին թեմ գրվի, կնշանակեմ, որ ահա ասինք սիրելիներ, առաքյալը ուրեմն մեր դիմաց կտնե այնպիսի երևույթներ և նգարագրի դեր մարդիկ, որ իրականության մեջ հակառակ են Աստուծո ընտանիքին։ Հիմա, քիչ առաջ Թադել բարը գործեց, դերևս շատ է մեսեն, այս սուպ չէ կար, մանավանդ, որ այս մշակույթի մեջ մենք ունինք judgmental չլա, միտակ մնեմ, որ կգործածենք կամ մնեմ, չէ։ You are judgmental, մեսեր մեղում, եթե բորձե իր կաղափարը ներգայացնել, ինկլուսիվ չենք, այստեղ առաքյալը նախատասուն է դեպյալն է, եկեղեցին անդամները Թադելը ծեր կործն է գսել, եկեղեցին անդամները Թադելը ծեր կործն է, ասեմ հանգարց ոմանք չսեն այս ուպը սխալ բան գսել, որ առաջին կորինթացիներուն 5-13 եկեղեցին անդամները Թադելը ծեր կործն է, ուստի ինչպես Սուրբ Գիրքը գսե, չարը ծեր մեջ են վերցուցեք։ Նայեցեք, հոլորը սա ադեմեր բժիշկի գերտանք, ընդհանուր կրություններու, կամ որոշ բաներ և որ ցավին մեր մարմին մեջ, ուզենք բժիշկի գերտանք։ Բիդի ուզենք, որ բժիշկը ինկլուսիվ և non-judgmental լլար մեր հիվանդության նգատման։ Ասեն, վնաս չունի, կենսել ունիս, բայց թող մնան։ Նույն նա սիրելիներ,
հոգևոր կյանքի մեջ, ասոնք աղտեր են, հիվանդություններ են, որ դուրսեն կներթափանցեն մեր մեջ, եւ հետեւաբար պետք է արմատեն գդրեն, ոչ շատով գդարացվին, տտխմորի օրինակը հիշեցեք, գդարացվին եւ գվարակվինք, եկեղեցին գթաթրի, եկեղեցի կլալի եւ գնմանի ուրիշ բանի, անոր համար առաքյալը լսե, եկեղեցին, եկեղեցու անդամները թատելը ձեր գործն է, նորեն սխալ չեմ ուզել, որ հասկնաք, թատել այստեղ չի նշանակել, այսպես, ամբարդավանության, մենքս մեզ տեսնելով, ես իր մեջ լավ եմ, ուրեմն ձինք դուրս պետք է հանեմ եկեղեցիը, ես ador չեմ հավնիլ, դուրս պետք է լե եկեղեցիը, ոչ, կոնտեքստը շիտակ պետք է հասկնանք, մենք որպես հավաքականություն պետք է դեր դառնանք մեր տունին, պետք է սիրենք մեր տունը եւ մեր ընտանիքի ամեն անդամը, բայց եւ այնպես, եթե այդ տան անդամներ են մեկը, չուզեր մաս կազմել այս ընտանիքին, չեք կնար բարդացրել իրեն, որ այստեղ պետք է մնաս եւ պետք չէ մնա, որովհետեւ իր տեղը չէ, իր տունը չէ, իր մտնոլորդը չէ, եւ հետեւաբար չի գրնատ այստեղ մնալ, գրնամ որ բացատրել, ոչ թե թշնամանքով լեցվիլ ուրիշին նկատմամբ, ոչ, այլ այստեղ, ինչպես որ առաքյալը գսե, սատանային ձեռքը տվեք իրեն, որ թերևս, հիմա չեմ գտնել այստեղ, որ թերևս գսե մարմնով մեռնի, մարմինը մահվան եւ մահվան ենթարկվի, բայց թերևս հոգին կընկնի, մեգումը եկեղեցին էքսկոմյունիկեիտ կնե, դուրս կտնե, ոչ թե զինք մահվան թադաբարտելու, ոչ, այլ այն հույսով, որ այդ անհատը կանցրադառնա իր գործը ցուցածին, դուրսը այդ դժվարությունները իրեն խելքի կբերեն, եւ ուրեմն աբաշխարության ճամբով իր մեղքերը խոստովանելով ետ կթաննա, էքսկոմյունիկե լալը անսահման անժամանակ չէ, այս ժամանակ ունի, անհատը դուրս կթրվի, այն հույսով, որ կանցրադառնա իր սխալին, կանցրադառնա իր գործը ցուցածին եւ ետ կընդունվի եկեղեցի հետ ներս, մենք որպես եկեղեցվով մեկ ընտանիք եւ համայնք պիտի չուզենք, որ մեզ մեկը թադաբարտվի մահվան, նույնիսկ այն անհատները, որ դուրս կգան, ուզենք եւ գաղոթենք անոնց համար, որ անոնք ետ ուղիղ ճամփան կան եւ ետ անդամակցին մեր համայնքին, այս կոնտեքստի մեջ, այս մտապատկերով է, որ առաքյալը խոսի դուրս տնելու էքսկոմյունիկեյշնի մասին, թող Աստված ուրեմն սիրելիներ մեր բոլորիս, ինչպես որ միշտ կսեմ, դերևս միսեք այսուկը միշտ կգրտնե ասիգա, բայց եթե մեզ մեր յուրաքանչյուրս մեր սխալները դիտենք եւ սրբակրենք, կգարձեմ, որ մենք հիմնական աշխատանք ըրած կլանք այս համայնքը, այս եկեղեցին իրապես Քրիստոսի շունչով լեցնել, Աստուծո հոգիով լեցնել, եկեք ամեն մեկս մեր անձի վրա աշխատանք, սրբակրենք մեր ընթացքը, եթե մենք դժվարություններ ունենք մեր կյանքի մեջ, դժվարություններ, որոնք չեմ դրնալ սրբակրել, Աստուծո աղոթելով խնդրեմ իր մեջ, որ այդ ընթացքս ինձի հետ կործակցաբար կարենանք սրբակրել, կամաց-կամաց այսպես մանուկի մպես, ինչպես մանուկը կամաց-կամաց կմեծ նա ինալով կսորմի ոտկերն են եմ կանել, նույնպես ալ մենք որպես հավատքի մեջ շատ անգամ մանուկներ պիտի ինանք, բայց ետ ոտկի են դելու կարողությունը պետք է ունենանք, գիտնանք իրական ճամփան ուր է, իրական գերբերը ինչ են Աստուծո զավակ եւ համայնք դառնալու, եւ այդպես որ այդպես է, որ Աստված կքնահատե մեր ընթացքը, կքնահատե մեր հավատքը, մեր կամեցողությունը իրեն նմանելու
վստահ եղեք, այդ ժամանակ ինք ավելիով պիտի օրտե մեզ եւ մեզի հետ պիտի լա եւ զորացնե մեզ այսօր գնե մինչեւ հավիտյան ամեն Amen.